Հավիպաստ Կասպից ծովի մասին։ Ինչ կարգավիճակ ունի Կասպից ծովը, ինչ հակասություններ ունեն ափամերձ երկրները և ինչ խնդիրների է բախվում ամենամեծ լիճը։ Կասպիցն աշխարհում ամենամեծ լիճն է, որն իր մեծ չափերի համար կոչում են նաև ծով։ Նրա մակերեսը 371,000 քառակուսի կիլոմետր է, որը մոտավորապես հավասար է Ճապոնիայի և Գերմանիայի տարածքներին։ Կասպից ծովին սահմանակից է 5 երկիր՝ Ռուսաստանը, Ղազախստանը, Թուրքմենստանը, Իրանը և Ադրբեջանը։ Լիճը հյուսիսից հարավ ձգվում է 1200 կիլոմետր, իսկ միջին լայնությունը 320 կիլոմետր է։ Նրա մակերևույթը ծովի մակարդակից ցածր է մոտ 28 մետր, լճի առավելագույն խորությունը 1025 մետր է, դա երկրորդ ամենախորը բնական ոչ օվկիանոսային իջվածքն է Բայկալից հետո։ Կասպիցը, ինչպես և Սև ծովը, հնագույն Պարաթեթիս օվկիանոսի մնացորդ է, ենթադրվում է, որ այն մոտ 30 միլիոն տարեկան է և առանձնացել է մոտ 5.5 միլիոն տարի առաջ, տեկտոնական շարժի և ջրի մակարդակի նվազման պատճառով։ Կասպիցը բաժանված է 3 տարբեր ֆիզիկական շրջանի՝ հյուսիսային, միջին և հարավային, դրանց տարբերությունները զգալի են։ Կասպից ծովի հյուսիսային շրջանը ներառում է Վոլգայի գետաբերանին մոտ ծանծաղ հատվածը, այն պարունակում է լճի ջրի ընդհանուր ծավալի մոտ 1%, իսկ միջին խորությունը 5-ից 6 մետր է։ Էկոլոգիապես այն ամենաարդյունավետ շրջանն է, հարուստ է կենսաբազմազանությամբ և ձկան, մասնավորապես թարափի պաշարներով։ Լիճը նկատելիորեն խորանում է միջին հատվածում, որտեղ Կասպիցի միջին խորությունը 190 մետր է, այն պարունակում է լճի ջրի մոտ 33%-ը։ Հարավային հատվածը ամենախորն է, ավելի քան 1000 մետր, ինչը զգալիորեն գերազանցում է, օրինակ, Պարսից ծոցի խորությունը։ Կասպիցի հարավային հատվածին բաժին է ընկնում ջրի ընդհանուր ծավալի 66%-ը։ Կասպից ծով է թափվում ավելի քան 130 գետ, որոնցից ամենամեծը Վոլգան է, այն ապահովում է լիճ մտնող ջրի ծավալի 80%-ը։ Հայաստանի գետերը նույնպես պատկանում են Կասպյան ավազանին։ Կասպից ծովը չունի ջրի բնական արտահոսք, բացի գոլորշիացումից, այդ իսկ պատճառով լճի ջուրը համեմատաբար աղի է։ Վոլգայի գետաբերանի մոտ 1 լիտր ջրում աղի պարունակությունը 1-ից 2 գրամ է, իսկ հարավային հատվածում այն հասնում է 13 գրամի։ Այնուամենայնիվ, ջրի աղայնությունը մոտ 3 անգամ զիջում է համաշխարհային օվկիանոսում աղի պարունակությանը։ Կասպից ծովում կա շուրջ 5 տասնյակ կղզի 350 քառակուսի կիլոմետր ընդհանուր մակերեսով։ Ամենամեծը Օգուրջա ադան է, որն ունի 37 կիլոմետր երկարություն։ Կղզիների մեծ մասը փոքր է և անմարդաբնակ։ Կասպից ծովի մակարդակը դարերի ընթացքում փոփոխվել է, ըստ պատմաբանների միջնադարում այն հեղեղել է մի շարք ափամերձ բնակավայրեր։ Լճի մակարդակի հարցում որոշիչ է Վոլգայի հոսքը, այն իր հերթին կախված է ջրահավաք ավազանում, տեղումների մակարդակից, ինչն էլ պայմանավորված է Ատլանտյան օվկիանոսի հյուսիսային հատվածում մթնոլորտային պայմաններով։ Վերջին կարճաժամկետ կլիմայական ցիկլը, որի ընթացքում Կասպիցի մակարդակը նվազել է 3 մետրով, գրանցվել է 1929-ից 1977 թվականներին, դրան հաջորդել է 3 մետր բարձրացումը 1977-ից 1995 թվականներին, այդ ժամանակից ի վեր արձանագրվող տատանումները համեմատաբար փոքր են։ Ըստ վերջին շրջանի չափումների, լճի մակարդակը գոլորշիացման ավելացման պատճառով տարեկան իջնում է ավելի քան 6 սանտիմետր, ինչը կլիմայի փոփոխության հետևանքով ջերմաստիճանի բարձրացման հետևանք է։ Կան գիտական հաշվարկներ, որ 21-րդ դարում Կասպից ծովի մակարդակը կնվազի 9-ից 18 մետրով գոլորշիացման և անապատացման գործընթացի արագացման պատճառով, ինչը անդառնալի հետևանքներ կունենա լճի էկոհամակարգի վրա։ Կասպից ծովը և նրա ավազանը հազվագյուտ և էնդեմիկ բույսերի և կենդանատեսակների կենսավայր է։ Վերջին տասնամյակների ընթացքում, սակայն, լճի էկոլոգիական վիճակը սրվել է, ՄԱԿ-ի շրջակա միջավայրի ծրագիրը ահազանգում է, Կասպից ծովը տարապում է նավթի արդյունահանման և վերամշակման ծովային հանքավայրերի ատոմականների ռադիոակտիվ թափոնների գետերի կողմից բերված չմշակված գոյուղաջրերի և արդյունաբերական թափոնների հսկայական բեռից։ Լճի էկոհամակարգի համար առանձնահատուկ վտանգ է ներկայացնում ածխաջրածնային հանքավայրերի շահագործումը։ Ըստ տարբեր գնահատականների, Կասպյան տարածաշրջանը ունի մոտ 48 միլիարդ բարել նավթի և 8.27 տրիլիոն խորանարդ մետր բնական գազի ապացուցված և հավանական պաշարներ։ Տարածաշրջանում նավթի հորեր էին փորվում դեռևս 10-րդ դարում։ Կասպյան ավազանի համակողմանի ուսումնասիրությունը և քարտեզագրումը իրականացվել է Պետրոս առաջինի կառավարման օրոք 18-րդ դարում։
Հետագայում լճի ուսումնասիրությունները կենտրոնացան երկրաբանական հարցերի, մասնավորապես բնական պաշարների հետախուզման վրա։ Այսօր Կասպյան ավազանի ածխաջրածնային ռեսուրսների շահագործումը կենսական կարևորություն ունի լճին սահմանակից երկրների, մասնավորապես Ադրբեջանի, Թուրքմենստանի և Ղազախստանի համար։ Նավթի և գազի արդյունահանումը ապահովում է այդ երկրների հնայի 20-30%-ը և ընդհանուր արտահանման 70-90%-ը։ Տարածաշրջանի ածխաջրածնային ռեսուրսների անխնա արդյունահանումը գոյություն ունեցող և նախագծվող ստորջրյա նավթագազային խողովակաշարերը պոտենցիալ սպառնալիք են լճի էկոհամակարգի համար։ Բաքվի մոտ գտնվող Դաշ-Զիրիա կղզին, օրինակ, արդեն իսկ էկոլոգիական աղետ է ապրում նավթաքիմիական արդյունաբերության հետևանքով։ 20-րդ դարի երկրորդ կեսին Կասպից ծովի հետ կապված շատ հարցեր կարգավորվում էին 1940 թվականի Խորհրդային Միության և Իրանի միջև ստորագրված Կասպից ծովի կարգավիճակի մասին համաձայնագրով։ Խորհրդային Միության փլուզումից հետո սահմանակից երկրների թիվը 2-ից դարձավ 5, ինչը հանգեցրեց նաև սահմանազատման և իրավազորության հետ կապված խնդիրների։ Իրավիճակը էլ ավելի է բարդանում ածխաջրածնային հանքավայրերի, տնտեսական գոտիների, ձկնորսության իրավունքների հետ կապված հարցերով։ Մերձկասպյան երկրներից ամենակարճ ջրային սահմանը ունի Իրանը, ընդամենը 657 կիլոմետր, Ղազախստանը ունի 1900, Թուրքմենստանը 1768, Ռուսաստանը 1355, իսկ Ադրբեջանը 820 կիլոմետր ընդհանուր ջրային սահման։ 2018 թվականին Ղազախստանում տեղի ունեցավ Մերձկասպյան երկրների գագաթնաժողովը։ Դրա շրջանակում շուրջ 20 տարի տևած բանակցություններից հետո Իրանի, Ռուսաստանի, Ղազախստանի, Թուրքմենստանի և Ադրբեջանի նախագահները ստորագրեցին Կասպից ծովի իրավական կարգավիճակի մասին կոնվենցիան, որը առավելապես կարգավորում էր անվտանգության խնդիրները։ Մերձկասպյան երկրներին դեռևս չի հաջողվել հասնել կողմերի համար ընդունելի վերջնական սահմանազատման, կամ միայն ձեռքբերված պայմանավորվածություն, որ երկրները պետք է սահմանազատման շուրջ առանձին բանակցություններ վարեն։ Մերձկասպյան երկրների պաշտոնական դիրքորոշումներից սակայն կարելի է եզրակացնել, որ նրանցից որևէ մեկը սահմանազատման հարցում պատրաստ չէ զիջումների, յուրաքանչյուրը ձգտում է ստանալ ոչ թե ավելի մեծ, այլ նավթով և գազով ավելի հարուստ մասնաբաժին։ Լճի իրավական կարգավիճակի և առկա տարաձայնությունների պատճառով մինչև օրս կյանքի չի կոչվում նաև Անդերկասպյան գազատարի նախագիծը, որի շուրջ քննարկումները ընթանում են դեռ 1996 թվականից։ Այդ խողովակաշարով նախատեսվում է թուրքմենական գազը Կասպից ծովով հասցնել Ադրբեջան, իսկ այնտեղից միջազգային շուկաներ։ 2018 թվականին ակնկալվում էր, որ Կասպից ծովի իրավական կարգավիճակի հստակեցումը կնպաստի նախագծի կյանքի կոչմանը, սակայն այս հարցում դեռ առաջընթացի մասին վաղ է խոսել։ Սահմանակից բոլոր երկրները լճում ունեն ռազմական տորմիխ, կողմերի միջև կա հստակ արտահայտված կոնսենսուս, որ ափամերձ երկրներին չպատկանող զինված ուժեր չեն կարող գտնվել Կասպից ծովում, իսկ լճի ռեսուրսների կառավարումը սահմանակից երկրների բացառիկ իրավասությունն է։ Կասպյան հնգյակի համար օրակարգային մեկ այլ առաջնահերթություն է լճի տարանցիկ ներուժի օգտագործումը, մասնավորապես հյուսիս-հարավ 1 գոտի 1 ճանապարհ ծրագրերի շրջանակում։ Հատկանշական է, որ Կասպից ծով թափվող Վոլգան նավարկելի ջրանցքներով կապ ունի Դոնգետի հետ, ինչը հնարավորություն է տալիս կապ ապահովել ինչպես Սև և Բալթիկ, այնպես էլ Սպիտակ ծովի հետ։ Այդ ջրային կապը սակայն սահմանափակ բնույթ է կրում, այդ իսկ պատճառով պարբերաբար ակտիվանում են Կասպից ծովը շուրջ 700 կիլոմետր երկարությամբ ավելի լայն ջրանցքով Սև ծովին կապելու վերաբերյալ քննարկումները, ինչը նոր տնտեսական հնարավորություններ կարող է ստեղծել Մերձկասպյան երկրների համար։ Այս հարցը սակայն դեռ միայն քննարկումների մակարդակում է։